Ներեցություն դուք մասնակցեցիք ստորագրահավաքին, այսինքն դեմ եք պատվաստումներին եւ ընդհանրապես պարտադիր թեստավորմանը, ինչով է սա պայմանավորված, թեստավորում կանեք, թե կպատվաստվեք, ինչ կասեք առողջապահության նախարարի հրամանի վերաբերյալ։ Ինչ ուզում են թողնել են անեն, մենք չենք, ժողովուրդը բոլորը պատրաստ չի դրան։ Ես ինքս պատրաստ չեմ, ես չեմ ուզում դա անեմ։ Իսկ քրիստոսների վրա չեն վերջացրել այդ իրանց փորձերը, անցնել են ժողովրդին։ Թող իրանք իրանց ծնողներին, իրանց երեխեքին անեն, տանեն հիվանդանոցներից, հավաքեն, տանեն։ Ընդամենը։ Կարող եք թեստ անել բացասական պատասխանով, եթե իհարկե որևէ տեղ աշխատող եք եւ պատվաստում չանել։ Աշխատում եք եւ պատվաստվելու եք, թե թեստ կհանձնեք պարտադիր։ Ավելովա թեստ անձնեմ։ Պարտադիր պատվաստվելը դա շատ սխալ բան է։ Դա մեր իրավունքը տրորում են ընդամենը։ Որպես ինչ պետք է, մենք պետք է գնանք ու պարտավորված, պարտադրված, բա որ վաղը մյուսը մի բան ասցին պետք չի։ Հետո կներեք, հա, կներեքով չի անցնում։ Ոնց որ սաղ տվեցին, հետո ասում են, դե տենց է պետք, սենց է պետք, դա մեզ զեր չի տալիս։ Ավելովա գնանք PCR տեստ, այն չհատանք, վերջ։ Ֆինանսապեսի վիճակի եք 14 օրը մեկ թեստ անցնել։ Դա էլ թող իրանք մտածեն, իրանք պետք թող տան ու պահանջեն, եթե չեն տալի, ուր դուս տան։ Պետությունը, բա մենք գլխականակ ենք, չէ՞, պետության մեջ։ Այն որ ասում են 3 միլիոն կամ 2 միլիոն, այդ 2 միլիոնի մեջ ես էլ եմ, չեմ մտնում։ Այդ քանակի մեջ, ուրեմն բարի եղեք, հողը տվեք։ Այդ որ դուք ձրի ուզում եք ներարկեք մեզ, նույն ձևով դուք ձրի 5000 դրամը արեք, մեր տեղը տվեք։ Ընդհանրապես։ Դուք դեմ եք պատվաստմանը, թե պարտադիր թեստավորմանը, ինչ կա հայտնեք։ Ընդհանրապես պատվաստմանը։ Այս ստորագրահավաքին ինչ նպատակով եք մասնակցել։ Դե հենց դեմ լինելու համար։ Աշխատում եք որևէ դեպք։ Այսինքն դուք կարող եք եւ Իմամար չեմ, ես իմամար մեկա, ասենք եթե կապ, ես իմամար չեմ գալի, եթե կապշուն։ Իսկ ինչու եք թերահավատորեն վերաբերվում պատվաստումներին, որովհետև մասնագետները վստահեցնում են, որ առողջապահական համակարգի մասնագետները վստահեցնում են, որ այն առողջությանը որևէ վտանգ չի ներկայացնում, եթե իհարկե չունեք հակացություններ։ Հակառակ կարծիքը լսել եք։ Հակառակ կարծիք։ Էլի գիտնականներ են խոսում դրա մասին հակառակը։ Ինչի՞ պիտի մի կողմ անլինի։